wieder wo den Daumen nachteilen. Je grot wieder wo ich mal weg, ja. Corona, alles gekocht, ne? Խփված ավտոն ի՞նչ ավտո էր, տղերք։ Այն ավտոն ի՞նչ ավտո է, որ խփտել։ Հա՞։ Toyota. Մոտոնը Toyota-ն են բախվել, չէ՞։ Չէ՞։ Ուլիսի 5-ն է, Աբովյան քաղաքում, Աբովյանի քաղաքապետարանի հարևանությամբ բախվել են մոտոցիկլն ու Toyota-ն։ Բախման հետևանքով մոտոցիկլը կողաշրջվել է, մոտոցիկլավարին էլ տեղափոխել են հիվանդանոց։ Օպերատիվ են գործել Աբովյան բժշկական կենտրոնի շտաբօգնության բժիշկների հերթապահ խմբերը, ովքեր մոտոցիկլավարին տեղափոխելուց հետո վերադարձել են դեպքի վայր, եւ այս պահին Toyota-ի վարորդին օգնություն են ցուցաբերում։ Օպերատիվ են գործել նաեւ բարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի պարեկները, ովքեր սահմանազատել են տարածքը, տեղում է եղել նաև մինչ շտաբուգության ժամանում, այդպես էին ասում դեպքի վայրում, Աբովյան խոշորացված համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանը, այդ մասին ասում էին ականատեսները, ինչպես նաև ոստիկանության Աբովյանի բաժնի օպերատիվ խումբը։ Տղեր, մենք պայք, բանը չանցնի լենտը։ Ընկեր, մի րոպե։ Լենտը բարձր չանցնի դալը։ Մոտոցիկլն է կողաշրջված, շտաբօգնությունն է։ Աբովյան, Աբովյան։ Այո, այո, այո։ Հոպ, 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 հոպ։ Ենը Toyota-ա, չէ՞։ Toyota-ա կանը։ Մարտենը սպայքը բացքնի չի։ Սա Toyota-ն է։
մարդը բացել եմ օտեշը ֆրմը։ Լավ էս։ Չանցան Անեն ցակի մոտոն չէ։ Մոտոն է կոմիքը։ Գլխավոր ճանապարհը Toyota-ին նա եղե։ Չէ։ Մոտոյին չէ։ Այսինքն մոտոցիկլը մեղավոր չէ։ Նախնականով էլի։ Նախնականով գլխավոր ճանապարհը։ Գլխավոր ճանապարհը գլա մոտոցիկլը։ Դա վիճակներով, հա։ Ինչ ունի, բերեք քոլեզը։ Ախտեր ձերնոտը կարող է։ Ավտոն ձեռք չտանում դեռ էլի։ Մեջից բաման չտանան, քիչ է եղել։ Հաղաջի հերթ։ Հա։